Հանրապետությունում շարունակվում են 25 իրավարժական հավաքները, որոնց ներգրավում են Պայստազորի առաջին և երկրորդ կարգերում աշխարհված շարքային, ենթասպայական և սպայական կազմերի քաղաքացիները։ Ներգրավված անձնակազմը բավականին մեծ ցանկությամբ, կամավորության նաև սկզբունքով ներկայանում են զինկոմիսարիատներ և բարձր տրամադրությամբ, ինչպես նաև մարտական տրամադրությամբ, մեկնում են վարժական հավաքներին։ Կամավոր եմ գնում։ Կամավոր հիմունքներով հավաքների ներգրաված քաղաքացիներից մեկն էլ Խաչատուրն է։ 44-օրյա պատերազմի մասնակիցն ասում է. «Բոլորս պարտքն է գործով հոգալ հարազատների և հայրենակիցների անվտանգության մասին»։ Առաջինը գնում եմ իմ երեխայի համար սահմանապահելու, որ իմ երեխան տունը հանգիստ լինի ու սպասի իր պապային։ Խաչատուրի նման, նույնպես կամավոր, 25-օրյա վարժական հավաքներին է ներգրավել նաև նրա ավագ եղբայրը Գորյունը։ Աղբերս հետում է, ես էլ փոքր աղբերս է, պիտի հետեթամ։ Ապրիլյան մարտական գործողությունների և 44-օրյա պատերազմի վետերանն անկեղծանում է, ինչպես նախկինում, այնպես էլ այժմ, մեկնում է ապացուցելու, սահմանին կանգնած հայ զինվորը միայնակ չէ։ Մենք միշտ էլ զինվորի կողքին ենք եղել։ Մենք գնում ենք զինվորների կողքը կանգնելու, ասելու, ձեր ցավը տանեմ, դուք ով եք։ Իմ առաջին քայլը Արցախում է եղել, 1 տարեկան եմ եղել, այնտեղ եմ ես իմ առաջին քայլերն անել։ Շարունակելով խոսքը Դավիթ ընդգծում է. «Վարժական հավաքները ևս մեկ միջոց են բոլորին ապացուցելու մեր ազգի համախմբվածությունն ու հայրենիքը միասնաբար պաշտպանելու պատրաստակամությունը»։ Մենք միշտ հաղթել ենք, երբ որ մենք ներքուստ եղել ենք համախմբված։ Համարում եմ, որ պետք է համախմբվենք, մհերն էլ վերջապես արտանա։ Առասարակ խոսելով 25-օրյա վարժական հավաքների մասին, դրան ներգրաված քաղաքացիներն ու նրանց հարազատները միաբերան կրկնում են. «Անցած պատերազմը մեկ անգամ ևս կարևորեց բանակի նշանակությունը»։ Ըստ այդմ, բոլորիս պարտքն է առնվազն նման կերպ մասնակցություն բերել հայրենիքի պաշտպանության գործին։ Տղայիս ճանապարհում եմ լավ սրտով գնալ, լավ ծառայի հետ գա։ Մարտական անգերտից հետ եմ գնում, գնում ենք նույն նպատակով, որ սահմանները երկրը պահենք»։ Ներսես Իվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։